Ձեզ ենք ներկայացնում մամուլի այսօրվա հրապարակումները մեկ տողով։ Հրապարակը փոխանցում է՝ Նիկոլ Փաշինյանն ԱԿ-ին այնքան է հավանել, որ թույլ չտվեց Մամիկոն Ասլանյանը դառնա համայնքապետ։ Ժողովուրդը նշում է՝ իշխանական շրջանակներում դժգոհում են Աննա Վարդապետյանի պահվածքից, գոռոզ ու հպարտ է։ Փաստն ընդգծում է՝ Փաշինյանի կողմից եկեղեցին քանդելու ուղղությամբ արդեն շատ բան է արվել։ Հրապարակը փոխանցում է՝ Հայաստանում աճեցված արքայանարինջն ավելի համեղ է, բայց Վրաստանինը գնի առումով առավելություն ունի։ Ժողովուրդը գրում է՝ որևէ մեկը ծանրություն չի ստացել, հոգևորականների պատրաստակամությունը մեկ այլ օր ներկայանալու քննչական կոմիտե մերժվել է։ Փաստն արձանագրում է՝ նոյեմբերի 12-ին Հայաստանը ժամանելու ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի որդին Թրամփ կրտսերը։ Հրապարակը նշում է՝ Ավինյանը մեն-միայնակ էր մնացել։ Ժողովուրդը հայտնում է, որ այսօրվանից կնիքի վրա այլևս չի լինելու Արարատ լեռան պատկերը։ Փաստը փոխանցում է, որ բրիտանական ռազմաքաղաքական շրջանակները ձգտում են պահպանել մշտական լարվածություն տարածաշրջանում։ Հրապարակը տեղեկացնում է, որ Փաշինյանը նոր բան է մտածել։ Ժողովուրդն էլ հայտնում է, որ Փաշինյանն ու ԿԲ-ն այնպիսի քամիներ են ցանել, որ նույնիսկ սարսափելի է պատկերացնել հնձելիքը։